Բարի երեկ, արգելի հեռուստադիտողներ։ 2022 թվականի վերջին ժամերին մենք ավելի կարևոր լուր չունենք ձեզ հայտնելու, քան այն, որ արցախցի այս երեխաները, նրանց ընկերները, հարազատները, 120 000 մեր հայրենակիցներ մոտ 500 ժամ է ադրբեջանական շրջափակման մեջ են։ Այսօր, դեկտեմբերի 31-ին, արցախյան բլոկադայի 20-րդ օրն է։ Վաճառասեղանները դատարկ են խանութներում, շուկաներում, դեղատներում։ Ամեն օր 400 տոննա բեռ չի հասնում Արցախ։ 20 օր է անհնար է դեղորայքի բժշկական պարագաների մատակարարումը Արցախ։ Հիվանդանոցներում կյանքի ու մահվան կռիվ են տալիս ծանր ու ծայրահեղ ծանր հիվանդներ, փոքրիկներ, կանայք, տարեցներ։ Մինչև հիմա նրանցից միայն մի քանիսին է հնարավոր եղել Կարմիր խաչի մեքենաներով Երևան բերել։ Միայն երկար բանակցություններից հետո է հիվանդների համար բացում ճանապարհը Թշնամին, և դա նաև կյանք է արժենում։ Ադրբեջանը սպանել է 42-ամյա արցախցի տղամարդուն, թույլ չտալով նրան Երևանում շտապ բուժօգնություն ստանալ։ Արցախի կյանքի ճանապարհը մոտ 3 շաբաթ փակ է, չնայած Հայաստանի իշխանության հայտարարություններին, որ ամեն ջանք գործադրում են արցախցիներին բլոկադայից դուրս բերելու համար ու աշխարհին մեղադրում ոչինչ չանելու համար։ Երկակի ստանդարտներով ապրող աշխարհը անտարբեր է։ Մենք, սիրելի հեռուստադիտողներ, այսօր ավելի կարևոր լուր չունենք, քան այն, որ արցախցի այս երեխաները, նրանց ընկերները, հարազատները, 120 000 մեր հայրենակիցներ մոտ 500 ժամ է ադրբեջանական շրջափակման մեջ են։ Այսօր, դեկտեմբերի 31-ին, արցախյան բլոկադայի 20-րդ օրն է։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, ուժ և համբերություն Արցախին, ամբողջ Հայաստանին։